իսկսի ջուտեր կան, տեսեք, խոսոր ջուտեր են։ Խաղողի վազերն անհամեմատ մեծացել են հայ գիտաշխատողների ստեղծած օրգանական պարարտանյութի շնորհիվ։ Նորաշենցի ֆերմերն առաջին անգամը չէ, որ լուծույթն այգում փորձարկում է։ Խոշորացնում է։ Ես արդյունքից զգոհ եմ։ Բերքահավաքին դեռ ժամանակ կա, ողկույզն էլի կմեծանա։ Փորձարկումներից հասկացել են, պարարտանյութը բարձրացնում է սերմի ծլունակությունը, ավելացնում բերքն ու ապրանքային տեսք տալիս։ Պարարտանյութը օրգանական է, անվտանգ է նաև շրջակա միջավայրի ազդեցության տեսանկյունից։ Որևէ թունավորնյութ չկա մեջը, հակառակ կան նյութեր, որոնք նույնիսկ կիրառվում են հացի արդարության մեջ։ Լուծույթը մշակել են հողագիտության, ագրոքիմիայի և մելիորացիայի գիտական կենտրոնի այս լաբորատորիայում։ Գիտնականները պետության ֆինանսավորմամբ են գործի անցել, 24 միլիոն գիտության կոմիտեն է տրամադրել, ևս 6-ը համաֆինանսավորող կողմը՝ Արաբական Միացյալ Էմիրություններից։ Ջրալույծ համալիր պարարտանյութը սերմերի ախտահանման, արմատային սնուցման, իսկ թփակալման փուլում նաև արտարմատային եղանակով են կիրառել։ Փորձարկել խաղողի այգիներում, հացահատիկային, բանջարեղենային մշակաբույսերի դաշտերում։ Բերքատվություն բարձրացում է, ասենք, 10-15-20% մինչև։ Օրինակ, ասենք, 5 ցենտներ բերքի հավելում ենք տվել։ Մենք ապահովել ենք պարարտանյութը, 5 ցենտները 500 կիլոգրամ ցորեն է։ Պարարտանյութը առայժմ փորձարկել են անջրդի դաշտերում, եթե ջրի խնդիր չլինի, բերքի քանակը մի քանի անգամ շատ կլինի։ Օրգանահանքային բաղադրությամբ նյութը ստանալիս հաշվի են առել հողերի առանձնահատկությունը, ապացուցել, որ տնտեսական արդյունավետության տեսանկյունից սա գերազանցում է հանքային պարարտանյութերի արդյունավետությանը։ Ինքնարժեքը ըստ այսօրվա մեր հաշվարկների բարձր չէ համեմատած շուկայում գործող նմանատիպ այլ նյութերի։ Արտարմատային սնուցման ձևով այս նյութը օգտագործելիս ոչ միայն չի վատանում հետագայում բերքահավաքից հետո հողի որակները, այլ հակառակը հողի որակը բարելավում է, բուսական բավականին բերքատվությունը բարձրանում է, բույսի որակական ցուցանիշները նույնպես լավանում են։ 1 հեկտարի համար 2.5 կիլոգրամ է նախատեսված սերմերի ախտահանմամբ կիրառելու դեպքում, միջև 1.8 կիլոգրամ։ Փորձերի բնույթը գրեթե արտադրական է եղել, միջև 5 հեկտար տարածքում են փորձարկումներ արել 50 ֆերմերային տնտեսություններում։ Մենք այս պարարտանյութը շուտով ներկայացնելու ենք օրգանական գյուղատնտեսության սերտիֆիկացման մարմնին, որովհետև մենք ստանանք թույլտվություն կիրառելու օրգանական գյուղատնտեսությունում։ Ծրագրի վերջնաժամկետին 1 տարի է մնացել, դրանից հետո պատրաստվում են արտադրական փուլ անցնել։ Օրգանական պարարտանյութը կառաջարկեն գյուղացիական տնտեսություններին ու ֆերմերներին։ Քրիստինե Ոսկանյան, Ժիրայր Հաբեթյան, Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։